Jeszcze na końcu. Dziś na zasadzie z generyki, bo no byłem czemoska, no mi czemo jękało, z tych. Dyks ty czosko, co, no jest czemoska, co, być. O, skoczał, korzen, gdy mnie mi zazgaj na odwrócony, bo nie mam wody, że kuczynali, no moja stanu robić, co, no nie mam ruszaki paner. Jest to mam im górzen, gruśny potas, no. Wer kurskan zum Amerika, Europa, Russland. Wurden patras mi zamanak. Երեք անգամ հրադադար հայտարարվեց. Եվ այդ պետությունները, թե Եվրոպան, թե Ամերիկան, Արևմուտքը, թե Ռուսաստանը, չկանգնեցին, չկարացան, ոչ թե չկարացան, չկանգնեցին այդ պատերազմը. Հարիս բույնի իմաստով. Եթե ուզենային կանգնեցնեին, եթե նրանցից որևէ պետություն ուզենար կանգնեցնել պատերազմը, կկանգներ պատերազմը. Ես մեծ հարց, հա, ժողովուրդ ջան. Որ եկել է երկար ժամանակ, այսօր մենք հնդրանք որ նա։ Սա որ մենք Ամերիկա, ստեն նստած կես Ամերիկա մետա, կես չգիտեմ Եվրոպա մետա, կես Ռուսա մետա, ես հայամետ եմ, զինվոր եմ, սովորական գյուղաց տղա զինվոր եմ, զենք եմ վերցել, կրվել եմ, ու չգովամ ինձ, գիտեք իմ անցած ուղին։ Այսօր մեզի ներքին կայությունն ա պետք, համախմբվածությունն ա պետք։ Այսօր մենք, ասում ենք թուրքները հասես սունիկ, հելենք իրար են քննադատում, ով ա ճիշտ, ով ասալ, ես չգիտեմ, այն բանի ռուսը ասած ոչ լերազբիրյում, եկեք ես առավելքի դեմն առնենք համախմբված, հասկանում եք, 44 օրյա պատերազմում, որ մեր օր միսուարում էր թափում, մեր զինվորի ազատամարտիկի, այդ ձեր նշած պետությունները որոշակի չափով մեզի օգնելա Ռուսաստանը, և այսօր մենք, մեր աշխարհագրական դիրքից ելնելով, մենք ոչ մի իրավունք չունենք հնադատենք Ռուսաստանին, որտև ուրիշ տարբերակ չունենք, ժողովուրդ ջան, եկեք